ինչպես հայտնի է այս օրերին, գիտենք, որ մեղադրանք է առաջադրված, պարոն Ռոհանյան, կխնդրենք դուք ներկայացնեք, արդեն հարցակնություն տեղի ունեցել, թե ոչ ու ինչ եք մտածում ընդհանուր առմամբ մեղադրելու։ Նախ եւ առաջ թույլ տվեք շնորհավորել մեր բոլորի տոնը եւ ուզում եմ այս սուրբ տոնական օրը խնդրել մեր լրագրողներին խոսել այսօր միայն բանակի մասին։ Այն ինչ կատարվում է, ինչի մասին դուք խոսում եք, բոլորը տեղյակ են եւ կարծում եմ, որ մեր երկրի դատաիրավական համակարգը զբաղվում է դրանով, փաստաբանական խմբերը զբաղվում են դրանով, մենք էլ կողմից, մեր կողմից հուշում ենք, թե ինչ անեն։ Կլսեն, լավ կլինի, չեն լսի, ապա կփորձենք շարունակել պայքարել։ Բայց այսօրը ես ուզում եմ շնորհավորել մեր բանակի 27-րդ տարեդարձը, թեգուս երիտասարդ այս 27 տարիների այսպես թիկունքում մեր դարավոր պայքարն է, մեր զորավարների ռազմավարական տաղանն է, Արցախյան ազատամարտի մեր մտավորականների եւ նաեւ մեր կամավորականների համատեղ պայքարն է, Արցախյան ազատամարտում ազգային ազատագրական շարժման ընթացքում տարած հաղթանակը եւ իհարկե նաեւ բանակի շարունակական կատարելագործումը, որ այսօր էլ կա։ Ամենակարևորը ես կուզեի նշել, որ մեր հերոսները կարողացել են թե պատերազմի ժամանակ եւ նաեւ այսօր պահպանել մեր հայրենիքը, խաղաղություն պարտադրել հակառակորդին եւ այսօր էլ ամեն օր շարունակում են երազանց կերպով հանձնել։ Ես չեմ ուզում տարբերել մեր բոլոր ժամանակահատվածների զինվորականներին, ազատամարտիկներին, սկսած շարժման սկզբից մինչև ապրիլյան պատերազմ եւ նաեւ շարունակելով այսօր։ Միայն կարող եմ ասել, որ այսօրվա սերունդը կարողացել է մեր սերնդի սխրագործությունները հիմք ընդունել, տոգորվել ռազմահայնասիրական դաստիարակությամբ եւ իր արչեւ դրված խնդիրները կատարել։ Ուզում եմ նաեւ ասել հետեւյալը, որ այդ գործում մեծ ավանդ ունի մեր ողջ ժողովուրդը, նաեւ դուք, հարգելի լրագրողներ, որովհետեւ եթե յուրաքանչյուր զինվորական կրել է 1 զենք, 1 ավտոմատ, դուք կրել եք 2 զենք։ Հրաձգային զենքի հետ միասին նաեւ կրել եք դուք ձեր տեսախցիկները, ֆոտոխցիկները եւ կարողացել եք վերհանել բոլոր այն սխրագործությունները, որ այսօր անհրաժեշտ է մատաղ սերունդը դաստիարակելու համար։ Շնորհավոր մեր բոլորի տոնը։ Խնդրում եմ այս տոնական օրը թույլ տաք, բայց ամեն դեպքում բանակի ներծվացման մասին է հենց խոսք գնում մարտի մեջ։ Խնդրում եմ բանակը, ուրեմն հետ ընտրական 2008 թվականի հետ ընտրական ժամանակահատվածում ներգրաված է եղել արտակարգ դրության, ուրեմն հրամանագիրը հայտարարելուց հետո։ Դրա մասին են խոսում այն իրավիճակը, որ որևիցե մի բախում, որևիցե մի վնասված, որևիցե մի վիրավորվածություն բանակի կողմից չի եղել, իսկ դա անհրաժեշտություն է եղել, որովհետև բանակի խնդիրն է անվտանգության ապահովումը, իսկ անվտանգությունը առաջին հերթին մենք նաև պետք է հասկանանք մեր երկրի ռազմավարական հատուկ նշանակության կարևոր օբյեկտների պահպանությունը, որոնց մեծ մասը տեղակայված է մեր մայրաքաղաքում։ Շնորհակալություն։ Որևէ մեկը կարող էր առանց այդ ժամանակ նախագահի իմացության որևէ քայլ իրականացնել, թե ի պաշտոնե պարզապես չէի կարող։ Առանց նախագահի գիտության։ 2008-ին առանց նախագահի գիտության նկատի ունեմ, որևէ պաշտոնյան կարող էր որևէ քայլ իրականացնել այդ շրջանում։ Ուրեմն ես ուզում եմ ձեզ ասել հետևյալը, որ իմ պատասխանի մեջ հնչեց, որ բանակը ներգրավվել է ԵՏ ընտրական միջոցառումներին արտակարգ դրության հրամանագիրը ստորագրելուց հետո։ Շնորհակալություն։ Ոչ մի նայ, որ Արցախի բանակն է ներգրաված եղել։ Արի, որ կարող ենք ենթադրել, որ չեք նեղացել իշխանություններին։ Իսկ ով է ասում, որ ես իշխանություններից նեղացած եմ։ Դե, քանի որ նշել էիք, որ այդ նեղադրանքները անհիմն են, դու գիտեք, նորից դուք տանում եք այն հարցի շուրջ, ես ոչ մեկից նեղացած չեմ, ես ողջունել եմ այսօրվա իրականությունը, ողջունել եմ այս թավշյա փոփոխությունները, հեղափոխությունը եւ ոչ թե 2018 թվականին, 2016 թվականին եմ ես կողմնակից եղել, որ մեր երկրին անհրաժեշտ են կտրուկ փոփոխություններ, որոնք որ կապահովեն կտրուկ առաջընթացի պայմաններ։ Շնորհակալություն։